Աջ քկարի մեքենային ականջը սահմանից եկող լուրերին Վանաձորի կարի արտադրամասերում արտաժամյան աշխատում, թիկունքից ճակատ հանուն զինվորի, տիկինակ Նեսայի որդին պատերազմի առաջին օրից կամավորագրվել է, ինքն էլ շատերի նման թիկունքում է աշխատում, ծմերային արտահագուստ է կարում։ Գիշերն են կկարին, գիշեր ցերեկ, մենակ խաղաղություն լինի, մեր երեխեքը շուտ հետ վերադառնա, ուժու, խորով, մեր զինվորներին, թող աստված իրանց հետ լինի, մենք են մեր լուման ցենց են մեր դնում հայոց բանակի համար։ Մենք անպայման հաղթելու ենք, իրանք մենակ չեն, մենք իրանց թիկունքին ենք, ամեն օր աստծո օրնությունն ենք տալի իրանք, որ ապահով մնան, առողջ մնան, վերադառնան իրանց ընտանիքներ։ Մենք աշխատում ենք, որ արագ-արագ անենք, ուղարկենք, որ տղաները հաղթեն, ու այդ կարամ ասեմ, որ ուրիշ շանս չկա, մենակ հաղթելու ենք։ Վանաձորի գլորիա կարի ֆաբրիկայի արտահագուստի և ծածկոցների հազարավոր խմբականակ արդեն հասել է զինվորին, այս պահին էլ նոր խմբականակի վրա են աշխատում։ Հազար հատ տաք վերմակներ, մորթ ու ցավաններ տաք անջրաթափանց գործվածքից, որպիսի կարողանան ասենք հաց տեղել գցեն, հանգիստ կարողանան վրան պարկեն։ Արդեն այդ խմբականակները ուղարկել ենք և դրանից հետո մենք հազար հատ զինվորական ձմեռային կոմպլեկտ ենք կարել, անդրավարտիկներ և բաճկոններ առաջի հազար ուղարկել ենք արդեն։ Ամեն ոգը ունի երեխա, եղբայր կամ իր հարազատ, որ այսօր կտմաճակատում, ու ամեն ոգը իրանց օգնություն են ներդնում իրանց միջամտությունը, որ րոպե առաջ հագուստը տեղացնի։ Սարտոն կարի ֆաբրիկան էլ 300 քնապարկ և 100 թիկնոց արդեն ուղարկել է զինվորին, նոր խմբականակի վրա շարունակում են աշխատել։ Աշխատանքից հետո մնում են արտաժամ և կարում են քնապարկերը, թիկնոցները, այսօր նորից մնալու ենք, թիկնոցներ ենք կարելու 100 հատ, այսօրվա մեր պլանը 100 հատ կարելու ենք, որպեսզի ուղարկենք թիկունք։ Առանց հոգնածության և արտաժամ մնալու ցանկության համար փոքրիկ վճերով այստեղ էլ հավատում են հայ զինվորի հաղթանակին, քնապարկերում և հագուստում քաղցրավենի կողնություն ուղարկելով վստահ են, որ նոր հագուստը տղաները խաղաղ ու հաղթանակած կգրեն։ Այդ քնապարկերը մենակ խաղաղ ժամանակ, խաղաղ երկնքի տակ մեր զինվորները օգտագործեն, առողջ, առողջ վերադառնան իրենց օջախները։ Մեր մայրական աղոթքներով միշտ էլ կարել ենք, որ մեր զինվորը հաղթանակած վերադառնա տուն։ Արտադրամասերում շարունակում են ապահովել նաև արտասահմանյան պատվերները, որպիսի կարողանան նաև ֆինանսապես աջակից լինել։ Հայաստան համահայկական հիմնադրամի ֆաբրիկաներն արդեն 10 միլիոն դրամ են փոխանցել, առանձին մասնակցություն են ունեցել նաև աշխատակիցները։ Անետ Կարապետյան, Մհեր Թաթևոսյան, Թերեզա Հայրապետյան, Թղթապանակ։